Իմ խորին համոզմամբ խաղաղությունը ի թիվս բոլոր այլ դրական արդյունքների եւ հնարավորությունների, ինչպիսին են օրինակ, չգիտեմ, սովորական մարդկանց համար խաղաղ եւ անվտանգ ապրելը, իրանց երեխաների ապագան ծրագրելը, որևէ գործունեությամբ զբաղվելը, ամուսնանալը, հա, եւ անշարժ կամ շարժական գույք ձեռք բերելը, սովորական մարդիկ ինչպես կարող են իրենց կյանքը պլանավորել։ Երկրների համար տնտեսական շահը, որը կարող է բերել փոխկապակցվածությունը։ Հիմա ի թիվս այս բոլոր հնարավոր նշածս կամ չնշած արդյունքների խաղաղությունը հնարավորություն է տալիս եւ Հայաստանի, ի դեպ, ես կարծում եմ, եւ Ադրբեջանի համար էականորեն ավելացնել իրենց ինքնիշխանությունը։ Սա մեծ հաշվով կրկին դասագրքային բան է, որ որևէ կոնֆլիկտ, որևէ հակամարտություն պարարտ հող է ստեղծում երրորդ երկրների կամ աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից իրենց շահերը հետապնդել այդ հակամարտության մեջ, չգիտեմ, լծակներ ձեռք բերել կամ ուժեղացնել իրենց լծակները հակամարտության կողմերի վրա եւ այլն եւ այլն։ Հիմա խաղաղությունը ի թիվս մնացած բաների հնարավորություն է տալու եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին ուժեղացնել, ամրապնդել իրենց ինքնիշխանությունը։